İran'ın işgalcileri hınaravor en hamarum irents miçukayin tsragri shurj nor banaktsyunneri evramiutyan het mahmedakan ashkharum pahki surp shorjani hamarvogh ramadan amsits heto Այս մասին Ստամբուլում հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն Իրանի եւ Բրազիլիայի իր գործընկերների հետ հանդիպելուց հետո։ Դավութոգլուի խոսքերով Իրանի իշխանությունները պատրաստ են բանակցելու 5+1 ֆորմատով, այսինքն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամներ Չինաստանի, Ռուսաստանի, Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի, ինչպես նաեւ Գերմանիայի մասնակցությամբ խմբի հետ։ Թուրքիայի արտգործնախարարն առաջարկել է նաեւ իր երկրի տարածքը որպես բանակցային գործընթացի հիմնական վայր։ Մինչ այս հուլիսի սկզբին Իրանի միջուկային հարցերով գլխավոր բանակցող Սայեդ Ջալիլին Եվրամիության արտաքին հարաբերությունների գլխավոր հանձնակատար Քեթրին Էշտերին ուղված իր նամակում ներկայացրել էր բանակցություններում Իրանի համար սկզբունքային որոշ հարցեր։ Այսպիսով բանակցային գործընթացը վերսկսելու համար Իրանը որպես նախապայման է ձևակերպում 3 հիմնական խնդիր։ Առաջին, բանակցություններին մասնակից պետությունները պիտի դատապարտեն Իսրայելի միջուկային կարողությունները։ Երկրորդ, երկրները պիտի աջակցեն միջուկային զենք չտարածելու վերաբերյալ պայմանագրին, եւ երրորդ, պիտի հստակեցվեն մասնակից պետությունների դիրքորոշումները Իրանի նկատմամբ ընդհանրապես։ Միավորված ազգերի գազམ་ակերպության եւ Եվրամիության կողմից նախորդ ամիս Իրանի նկատմամբ տնտեսական նոր պատժամիջոցների վերաբերյալ որոշումից հետո Իրանի միջուկային ծրագրերի շուրջ բանակցությունների վերսկսմանն առավել ներգրավված կողմերը Թուրքիան եւ Բրազիլիան են։ Ստամբուլում կայացած հանդիպումից հետո Դավութոգլուն եւ Բրազիլիայի արտգործնախարար Սելսո Ամորիմը համատեղ մամուլի ասուլիսում հայտարարել են, որ երբ ճգնաժամային իրավիճակ է ստեղծվում, ապա բոլոր կողմերը պիտի վերսկսեն բանակցությունները, ավելացնելով, թե Թուրքիան այժմ փորձում է ճիշտ մթնոլորտ եւ պայմաններ ստեղծել խնդիրը խաղաղ բանակցությունների միջոցով լուծելու համար։ Արցախ Խարությունյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։